մենք ինքներս շատ կուզեինք, որպեսզի մեր պայքարի արդյունավետությունը բարձր մակարդակի վրա լիներ թմրամիջոցների դեմ պայքարի։ Երևի այսքանով համանափակվում, որովհետև ավելի կարևոր է հիմա լսել Տիկին Խամոյանի կարծիքը ներկայացված առաջարկների ուղղությամբ եւ նաեւ աշխատանքային խումբ ձևավորելու ու համատեղ աշխատելու եւ նախագիծը այլ ձևով ներկայացնելու առնչությամբ, որպեսզի հնարավոր լինի հասկանալ հետագա մեր քայլերը։ Շնորհակալություն Տիկին Խամոյան։ Շնորհակալ եմ Տիկին Հարությունյանն, ասում է էականորեն փոխվելու է նախագիծը, նաև այստեղ տեսակետներ հնչեցին եւ կառավարության ներկայացուցիչի եւ իշխող ուժի խմբակցության падգամավորների կողմից, որ գաղափարին դեմ չեն ըստ էության։ Հանձնաժողովի հարգելի անդամներ, սիրելի հայրենակիցներ, սիրելի լրագրողներ, այս նախագիծը մի բանի մասին է. թմրամոլը չի կարող պայքարել թմրամոլության դեմ։ Այս նախագիծը հետևյալի մասին է. Մարդը թմրանյութի ազդեցության տակ չի կարող ձերբակալել, մեղադրանք ներկայացնել եւ կալանավորելու միջնորդություն ներկայացնել։ Շատ հստակ է այս նախագիծը, թե ինչի մասին է։ Եթե արձանագրում ենք, որ այս գաղափարին կողմա եւ կառավարությունը եւ ուշխող իշխող ուժի խմբակցության պատգամավորները, ես պատրաստ եմ քննարկումների, պատրաստ եմ, ինչպես արդեն խոսքից ամենասկզբում ասացի, կրճատելու պարբերականությունը, գուցե վերանայելու ցանկը, այն ցանկը, որը որ ներկայացրել է այս փաթեթով, բայց գաղափարը ինձ համար փոփոխման ենթակա չէ։ Եթե մենք իսկապես ազնիվ ենք մեր ցանկություններում, ազնիվ ենք այդ պայքարում, այո, նաև պետք է սկսենք մեզանից։ Դրա համար նաև ներկայացրելու եմ նախագծերի փաթեթ, որով առաջարկվում է պետական պաշտոն զբաղեցնող անձանց եւս անցնել թմրանյութերի թեստավորում։ Ինչ որ մի կետից, ինչ որ մի բանից պետք է սկսվի այս պայքարը։ Միայն թղթի վրա գրել ռազմավարություն, հետո այդ ռազմավարությունը կյանքի կոչել, կյանքի չկոչել, դրանով հնարավոր չի կանխել այն չարիքը, որը այսօր կախված է յուրաքանչյուր ընտանիքի, յուրաքանչյուր երիտասարդի, յուրաքանչյուր դեռահասի գլխին։ Ինձ համար սա շատ կարևոր է այս սկզբունքի ամրագրումը։ Մնացած բոլոր հարցերը ենթակա են քննարկման եւ իհարկե իմ կողմից ընդունելի կլինեն։ Բայց գաղափարը հստակ է իմ համար եւ ուզում եմ արձանագրենք, որ գաղափարը նաեւ ընդունելի է ձեզ համար, շարունակությունը արդեն աշխատանքային խմբով, այո, իմ համար ընդունելի է։ Տիկին Խամոյան, ընդհանրապես պետք է ասեք այդ առաջարկին, որը ես ընչացրեցի։ Այո։ Կողում եք։ Այո, կողում եմ առաջարկը։ Այդ առաջարկը ֆորմալ։ Եթե արձանագրում ենք, որ գաղափարին կողմ են եւ կառավարության ներկայացուցիչը եւ իշխող ուժի падգամավորները, որ թմրամոլը չի կարող պայքարել թմրամոլության դեմ, ես իհարկե կողմ եմ այդ գաղափարին։